Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի դեկտեմբերի 15-ից 16 Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 49 դեպք, որից 6-ը նախկինում կատարված։ Մասնավորապես յուրացման կամ վատնման 11, անձնական ունեցվածքի գողության 8, մարմնական վնասվածք պատճառելու 7, խարդախության 5, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 3, կողոպուտի գույքը դիտավորությամբ վնասելու դրամանենգության խուլիգանության թմրամիջոցի հայտնաբերման ապօրինի ծառահատման դատական ակտը դիտավորությամբ չկատարելու առանց իրացնելու նպատակի թմրամիջոցների կամ հոգեմետ հոգեներգործուն նյութերի ապօրինի շրջանառության եւ անհետաձգելի միջամտության որոշումը խախտելու մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած, երկու հետախուզվող կամավոր ներկայացել է 3 հետախուզվող, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 3 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 4 և մարմնական վնասվածք պատճառելու 2 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 21 պատահար, մեկ մարդ զոհվել է, 33-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։